apa zezel kahalat zen. Ete im kost kapayetsin apa zezel kapahen. Bats nu im banere zez pigianen im anvan hamar, vorovete chen chanachum neran, ov ints uvarkel er. Ete yes ekats yev nerants het khosat chlinei, nerank voreve merk unetsat chen lini. Bats hima irents merki hamar voch mi antarachum chka. Ov ints e atum acum e imbore. Iete ies nărați mei arăt ce din ei ai gorțele, voruri și voci foc ce aleți, nărați vorele mei ce ei nu nena, vaiți așam tesam gorțele, e adețin pe ins, e pe imbore. Nărea hamar, e ai nărea hamar, vor ca da vin nărați ori cum gărbat, ai hoscă, te arăți pacearii, ins adețin. Ավետարանի այս հատվածի սկզբնական խոսքն է, պատմում եմ ձեզ, որ սիրեք մինչ. Սիրո պատվերը, սիրո պատկանը. Այսօր մենք հավաքվել ենք եկեղեցում, կատարելու հիշատակը, տոնելու տոնը, Սուրբ Հովհան ոսկեբերան հայրապետին. Հովհան ոսկեբերանը ապրել և գործել է 4-րդ դարի 2-րդ կեսին և 5-րդ դարի սկզբին։ Ծնվել է 348 թվականին Անտիոքիայում, ազնվական զինվորականի ընտանիքում, բարեպաշտ ընտանիքում, որից շատ վաղ տարիքում որսացել է, որ խնամքան է մնացել, որ դաստիարակությանը, և մայրը Անտիոքիայում լավագույն կրթության է տվել Հովհանին։ Հովհանը նախ ստացել է աշխարհի կրթություն, ուսումնասիրել է իմաստասիրություն, ռետորություն, դարտասանություն, հետո հոգևոր կրթություն է ստացել Անտիոքիան, այն ժամանակվա շատ հանրահայտ կրթություն, Դիոդորոս Քարսոնացու աշակերտելու։ Մանուկ հասակից սիրել է աղոտ, ճգնություն, սրբակեցություն, Սուրբ գրքին թերծանություն և ուզեր գնալ վանք վանական և ապահանապատ ճգնավոր դառնալ, սակայն ծերունի մոր խնամքը իր ուսերին է և այս հանգաման իրեն և էր պահում։ Մկրտվել է Անտիոքի Սուրբ Հայրապետ Մելիտոսի կողմից 25 տարեկան հասակում։ Մոր մայից հետո Հովհանը իրեն ազատ զգաց արդեն այդ խնամքի բեռից և գնաց վանք, հետո անապատ և շուրջ 8 տարիներ, 8 կամ 9 տարի Հովհան ոսկեբերանը ճգնություններով, աղոթքներով, խիստ ճգնություններով անցկացրեց իր կյանքը, ասում է առողջական վիճակը բավականին տկարացավ աստվածային նախատմամբ և ստիպված եղավ վերադառնալ քաղաք Անտիոք, որտեղ Մելիտոս եպիսկոպոսը նրան ձեռնադրեց սարկավակ 381 թվականին։ Հետո Մելիտոս եպիսկոպոսը դրանից անմիջապես հետո իր մահկանացում գրկեց, վաղճանվեց իտեր և նրան հաջորդող պատրիարքը 386 թվականին ձեռնադրեց Հովհանին
Cusacron Kamana. Ես Հովանին կարգեց որպես քարոզիչ քաղաքում։ Եվ ասում է այնքան հրաշալի, սքանչելի, հոգեշնոր քարոզիչ էր, որ ժողովրդը անմիջապես իրեն մականուն տվեցին, ոսկե բերան։ Եվ այդ մականունը մնաց իր հետ, եզակի դեպք է եկեղեցու պատմության մեջ։ Մեկին փոչեցին ոսկե բերան, այսինքն շնորհալի էր և առավել ևս քան շնորհալի իր բերանից հորդող ոսկերը, ոսկե և մեծ քարոզիչ էր։ Հովհան ոսկե բերանը թե քարոզում էր, թե մեկնում էր Սուրբ Գիրքը իր քարոզների միջոցով և հին ժամանակների հին եկեղեցու ամենամեծ և ամենահռչակավոր Սուրբ Գիրքի մեկնիչն է հանդիսանում Հովհան ոսկե բերան։ Եվ իր այդ քարոզելու համբավը տարածվեց ամբողջ Հռոմեական կայսրության մեջ, և թերևս այդ է պատճառը, որ իր կամքին հակառակ 398 թվականին Հովհանին ընտրեցին Կոստանդնուպոլսո պատրիարք։ Հովհանը այստեղ ևս քարոզում է, ոչ միայն խստակենցա սրբասում կյանքով էր ապրում, ոչ միայն հզոր քարոզիչ էր և ուղղափառ հավատքի ջատագով, այլ նաև անաչար կշտամիչ էր ներքի, անօրենության, ոչ քրիստոնյական վարք ու վարքի ու կեցվածքի։ Ասում է, եկեղեցին պատրիարք եղած ժամանակ մաքրեց, եկեղեցուց հեռացեց անարժան հոգևորականների և նրանց տեղ արժանավորներ նշանակեց։ Քարոզում էր իշխաններին, ներողություն հանդիմանում էր իշխաններին, իշխանավորներին և մինչև իսկ թագուն էր հանդիմանում մեղքի համար, ոչ քրիստոնյական վարք ու վարքի համար։ Բնական է, որ այս մարդը բավականին թշնամիներ պիտի ունենար, թե աշխարական վերնադասի մեջ, թե հոգևորականության մեջ, բայց ժողովրդի կողմից շատ սիրելի էր, որը պահում էր իրեն։ Եվ վերջապես ասում են, երբ հակառակորդների համբերության բաժակը լցվեց, մի դավ նյութեցին Հովհան ոսկե բերանի դեմ, մի ժողով հրավիրեցին, որը ասում է գլխավորում էր Ալեքսանդրիայի պատրիարք Թեոֆիլոսը, որի աչքը Հովհանի աթոռի վրա էր, ուզում էր ինքը դառնա Կոստանդնուպոլսո պատրիարք։ Եվ այդ ժողովի ժամանակ թագուհու, ուրեմն հովանավորությամբ գումարված այդ ժողովի ժամանակ 29 շինծու մեղադրանքներով մեղադրեցին Հովհանին և իր աթոռից հեռացրին և ակսորեցին 404 թվականին, 403 թվականին, 4 թվականին։ Սակայն ասում է, Հովհանը չհասցրեց ակսորի ճամփան բռնել, որովհետև այդ իսկ գիշեր երկնային մեծ շարժեր եղան Կոստանդնուպոլսի մեջ, երկրաշարժ եղավ, հրդեհներ եղան, նշաններ, որից թագուին և բոլորը հասկացան, որ սա Հովհանի պատճառով է։ Եվ անմիջապես կանչեցին Հովհանին իր աթոռին։ Սակայն կարճ ժամանակ անց նորից լցվեցին, ի վերջո Հովհանին ակսորեցին մի քանի անգամ, նախ ակսորեցին Անտիոք, հետո ակսորեցին Տարսոն, և այսպես ուրեմն տարբեր տեղեր փոքր հայք ակսորեցին Հովհանին, ի վերջո ծերունազար չասեմ, որովհետև տարիքը ընդամենը 60 տարեկան է, բայց տանջված, տարապած հայրապետը, հալածանքների ենթարկված հայրապետը 407 թվականին ակսորի ճանապարհին իր հոգին ավանդեց։
Վարդագիտներից մեկն ասում է նահատակվեց։ Նահատակում են, երբ որ մեկին հավատքեմ է, սպանում են։ Օվնանին ուղակի արմով չսպանեցին, բայց Օվնանին սպանեցին հալածանքներով։ Ի վերջո Օվնան ոսկեվերանը հոգին ավանդեց իր հայտնի ոսկերով։ Հոգին ավանդելիս Օվնան հայրապետին ասեց. Պարտք ես, Աստված, պարտք ես, աղագս ամենայնի տեր, պարտք ես, ամեն բանի համար տեր, պարտք ես, պարտք ես, Աստված։ Հովհան Ոսկեվերանի ժառանգությունը քրիստոնեական եկեղեցու մեջ շատ մեծ է։ Ես մի քանի տարի առաջ խնդրեցի Մոսկվայի հավատացյալները ինձ ուղարկեցին իր աստվածաբանական ժառանգությունը, մեկնությունները եւ այլն, 12 այսպիսի հաստատով, 12 հատոր Հովհան Ոսկեվերանի ժառանգությունը, աստվածաբանական որ ժառանգությունը, առողջական աստվածաբանական ժառանգությունը։ Եվ միայն այն հանգամանքը, որ Հովհան Ոսկեվերանը մտավ եկեղեցու պատմության մեջ, որպես ոսկեբերան, այս մարդիրով, այս ասականով, արդեն ամեն ինչ մեի մասին։ Բայց ես ուզում եմ հիմա մի ուրիշ կողմի վրա մեր ուշադրությունը կենտրոնացնել։ Այսօրվա ավետարանն ասում է՝ «Սիրեցեք միմյանց»։ Աշխարհը ձեզ կատի, բայց դուք սիրեք իրար։ Որովհետև աշխարհը ինձ ատել է, ձեզ էլ պիտի անի։ Եթե վարդապետին արեցին, աշակերտներին էլ պիտի անեն։ Եթե տիրոջն արեցին, ծառաներին էլ պիտի անեն։ Եվ այս խոսքերը լիովին վերաբերվում է Հովհան Ոսկեբերանին։ Որովհետև Ոսկեբերանը սիրեց ու ատվեց, աշխարհ ատեց։ Եվ իրոչ հալածեցին, իրոչ հավատարի մաշակյան Հովհան Ոսկեվերանի նույնպես հալածեցին։ Հովհանը շատ մեծ սիրով սիրում էր Աստծուն։ Եվ այդ սիրով արտահայտությունն է այն շնորները, որով ինքը օժտված է։ Աստված էլ փոխադարձ Հովհանի սիրուն շնորներով էր օժտել, այնպիսի շնորներով, որ կոչվեց Ոսկեբերան։ Եվ այդ շնորհները ստանալով Հովհանը սիրում էր մարդուն, ժողովրդին, անդադար, անհանգիստ, առանց տկարանալու, առանց կուլանալու, առանց փոխնելու քարոզում էր։ Քարոզում էր ու քարոզում էր։ Իրեն հալածում էին, ինքը քարոզում էր։ Գիտեք, նույնիսկ այն մարդկանց, ովքեր թշնամացել էին Հովհանի հետ, Հովհանը սիրով էր վերաբերվում։ Հանդիմանում էր, որպեսզի փրկի Մահովանին, փրկի մեր հավիտենական դատապարտությունին, փրկի Աստծո դատաշնանին և ուղղության դարձի բերի։ Ես էր Հովհանի նպատակը, այսինքն կսեր էր տարում, սիրո դիմաց թշնամանք էր ստանում։ Եվ Հովհան Ոսկեվերանի կյանքի մեջ ես մի բան եմ տեսած։ Ընդհանրապես, երբ մենք խոսում ենք քրիստոնյա սրբերի հալածանքների մասին, որ շատերին հալածեցին, սպանեցին, նահատակեցին, որպես կանոն այդ բաներն անում էին ովքեր հեթանոսները, անհավատները, Հովհանի պարագայի։ Այդ բանն արեցին քրիստոնյաները։ Քրիստոնյա կոչվածները։ Այն մարդիկ, ովքեր եկեղեցու մեջ են, այն մարդիկ, ովքեր քրիստոնյա են։ Բայց Հովհանը սիրով ապրեց։ Նույնիսկ այդ տառապանքի, հալածանքի մեջ, այդ աքսորների ճանապարհներին, այդպես իր առողջությունը կորցնելու ընթացքի մեջ, ինքը չդառնացավ։
Ինչի արտահայտությունն է, իր վերջին խոսքը, որով հոգին ավանդեց. Հարկ քեզ Աստված, հարկ քեզ, ամեն բանի համար քրել հարկ քեզ. Ահա, այսպիսին էր, ով հան ոսկեբերան հայրապետը. Ասում է, 407 թվին հոգին ավանդեց, ննջեց իտե Կոմանա քաղաքում Աքսորի ճանապարհին, 438 թվականին իր մարմինը վերվեց Կոստանդնապոլիս և ուղարկավորեցին, զետեղեցին Կոստանդնապոլսով սրբոց առաքելոց տաճարի մեջ, ասում է, այն նույն տաճարի մեջ, որտեղ ուղարկավորված էր Թաքուհին իր թշնամի և Եվդոքիան. Ուրեմն, սա է այսպես համառոտ մի քանի ուղղակի բաներով գտնելով Հովհան ոսկեբերանի տանը. Օրինակ է մեզ համար, որ մենք երբեք չպիտի ակնկալենք, նույնիսկ եկեղեցու մեջ, հա, լավ բարեհաճ վերաբերմունք. Եվ արտառոց չի լինի, եթե չարախոսենք, հարածենք, բամբասենք, տեսակ-տեսակ նեղությունների ենթարկենք. Ես կա միշտ աշխարհի մեջ, բայց սրան հակառակ մի ուրիշ բան կա, որ մենք չունենք, Հովհան ոսկեբերանի սերը. Մենք նեղվում ենք, մենք չարախոսում ենք, մենք բամբասանքին բամբասանքով ենք պատասխանում, չարությանը չարությամբ ենք պատասխանում, նեղությամբ, չարությամբ, կամ ողակալությամբ, կամ հիշաչարությամբ ենք լսում այն մարդկանց հանդեպ, ովքեր մեր նկատմամբ բարեհաճ չեն ներել. Բայց մեր տեղն ասում է, սիրեցեք միմյանց, և եթե աշխարհը ձեզ ապրեց, բնական է այդպես էլ չէ, որովհետև ինձ էլ ապրեցին, ուրեմն ձեզ էլ ապրեցին. Սերը մի ակնկալում կամ համկարծակի չի տրվում, որ մենք ասենք, որոշել ենք այս պահից սիրել բոլորին ու դուք սիրել. Սերը կաթի առ կաթի աստվածային շնոր է, որ պիտի իջնի մեր սրտերի մեջ, բայց այդ շնորին մենք պիտի բաղձանք, մենք պիտի փափագենք, մենք պիտի խնդրենք, որ աստված մեզ լսի սիրով բոլորի համար, և եկեղեցական հայրենիք մեկ այդպիսի մի խոսք ասում է, ասում է, եթե աշխարհի մեջ կամ գոնե մեկը, որին դու չես սիրում, ուրեմն դու դեռ սիրո մեջ կապելի այդ չես, գոնե մեկը չէ, ինչքան ինչքան մարդիկ կամ որոշ մեջ ենք սիրում, ուրեմն խնդրենք Հովհան ոսկեբերան հայրենիքին, թող բարեխոս լինի մեր բոլորիս համար, Հոգիս Աստված մեզ իր Աստվածային սիրով լցնի, համբերությամբ լցնի և այն ընթացքը, որ Հովհան ընթացավ, Հովհան հայրապետ ընթացավ, որպես Սպասենյան, որպես հայրապետ, առանց ներդրելու, առանց ներդրելու, համբերելով, տոկալով, իր ընթացքը կատարելով, հետ շնորի Աստված մեզ է մի փոքր բաժին հանի, որպեսզի մենք էլ կարողանանք հայրապետի օրինակով ապրելու կյանքը, Աստծո շնորհը սերը համարելու, ամեն։ Եվ դու մեզ համարձակած այն բարբարով, բանալս բերանս մեր, կարդալսի երկնավոր կայց եմ ասել, I'm not afraid.
Thank you.
Oh.